Kağban dargel, amen mi hartsın imek patasın. Kınarken kays amene şat sur zevov. Nıra amar vor, men kayere sirumenk amen iş mehmenk, şoğu korten gevaylan, bayz ditarkenk arroya paymanlerum, yev այս մասին չմոռանան գոր ամեն մի հարց պետք է ունենա մեկ պատասխան, եթե ունենք արժանա պատվություն եւ պատիվ։ Սերժ կամ Նիկոլ, ի՞նչ տարբերություն, եթե երկուսն էլ օրենքի ուժից են խոսում, օրենքով են խոսում, եւ Սերժի այս մանկլավիկն էլ Նիկոլին էր ուշ սովորեցնում առաջին դրությունների ժամանակ մայիսի 1-ին։ Հիմա էլ Նիկոլն է ասում օրենքի ուժով, միայն պետք է քաղբանտարկյալների հարցը լուծվի։ Եթե Նիկոլը գնում է այս քայլին, ապա այստեղ ուշադրություն դարձրեք այս ամենի վրա։ Այսինքն Սերժ Նարիմանովի օրենքները, որով նա ուղղորդվում էր, բոլորը իդեալական էին, միգուցե աշխատողներն էին, թերի կատարում իրենց աշխատանքը կամ ինչ-որ հանգամանքներից ելնելով կամ վատ մասնագետներ լինելով այդպիսի արդյունքներ էր ստացում քաղբանտարկյալների դատավարության և ընդհանրապես դատավարությունների ժամանակ։ Հիմա ինչն է փոխվել, եթե նորից օրենքով պետք է այդ ամենը նայեն։ Եթե օրենքով, այն ժամանակ էլ էր օրենք, այսինքն տեղի ունեցել կամ օրենքի խախտում, տղաները անմիջապես պետք է ազատ արձակվեն բոլորը անխտիր, կամ եթե օրենքով պետք է քննարկվի, այսինքն մեր սիրելի Նիկոլը նույնպես կասկած ունի, որ հնարավոր է նրանցից մի քանիսը նույնիսկ քաղբանտարկյալ չեն, եթե օրենքով։ Դրա համար, որպեսզի ոչ Նիկոլը նեղանա, ոչ օրենքի սահմաններից դուրս գա, ոչ էլ ՀԿԿ-ն կամ Նարիմանովը կամ իր այս փոքրիկ շնիկ մանկլավիկը, առաջարկություն նաև հայ ազգի կողմից, որպեսզի հայ ազգը պաշտպանի այս ամենը և նույնիսկ վաղնել դուրս գան միտինգների, որ հենց օպերայի դալիճում պետք է կատարվի այս մարդկանց դատավարությունը և լսվի բոլոր կողմերին և արդար դատավորներ, բացի այն դատավորը, որը անց է կացրել և անց է կացնելու դատավորությունը, այլ ժողովրդի ներկայությամբ և այս մարդիկ, որոնք քաղբանտարկյալ են իրենց համարում, իրենց դատապաշտպանների միջոցով և փաստերի միջոցով իրենց կարդարեցնեն, եթե այդպես կլինի և կլինի, որ դիտավորյալ է այս ամենը արվել, ապա միջապես դատարանի դալիճից և դատախազը և դատավորը և հետագայում նրանց պետք է կալանքի վերցրեն և հետագայում նրանց դատավարությունը և նրանց տերերի դատավարությունը կատարվի։ Իսկ եթե Նիկոլը նստել է վարչապետության և Բաղրամյան 26-ում ուրախանում է կամ Արցախում, սա արդեն 3 միլիոն պլյուս 7 միլիոն արտասահմանի հայերի համար դա զրո է, կամ ժողովրդի արածը դա հավասարում է փոշիացում է այդ ամենը։ Քննարկենք օրենք, որ օրենքով է Սերժ Նարիմանովի ժամանակ 2015 թե 16 թվականից հետո Վրաստանում 3 կիլոգրամ հայ ինչ-որ երիտասարդի ձեռքին ուրան բռնեցին, որը Հայաստանից էր դուրս տարել Տամոշնյայում, ոչ Սերժ Նարիմանովը այդքան վտանգավոր նյութը, որը Հայաստանից դուրս էր եկել, ուր պետք է գնար, ոչ նա պատասխանատվության կանչվեց, ոչ հայկական Տամոշնյայի որևէ աշխատող կամ այդ տղան անհետացավ։ Ինչ եղավ այդ ամենի հետ։ 3 կիլոգրամ ուրանը լրիվ հավասար է, որպեսզի Երևանը իր շրջակայքով վերանա։ Սերժ Նարիմանովը ուրանը վաճառում էր ինչ-որ մեկի վրա, քանի որ ուրանը հասանելի չէր այդ տղային
եւ այդ տուրանը դուրս էր եկել Հայաստանից, կարող եք փաստերը ստուգել, իսկ կիսապրատ հավաքած իգլայի համար Արցախի եւ հայ ազգի հերոս Սամվել Պապայանին 6 տարի կարծեմ պետք է բանտերում անցկացնի, որը մինչ այդ նույնպես բանտերում էր անցկացել։ Նույնը Սամվել Բաբայանի դատավարությունը պետք է կատարվի նորից օպերայի դալիճում բոլոր ոստիկաններից բռնած, ցուցմունք տվողներից բռնած, վկաներից բռնած, դատավորներ, դատախազներ, քննիչներ, բոլորը պետք է այդտեղ ներկա լինեն եւ հենց այդ դալիճից, եթե Սամվել Բաբայանը մեղավոր է, Սամվել Բաբայանը թող նստի։ Եթե Սամվել Բաբայանը մեղավոր չէ, ապա այդ անձնավորությունները անմիջապես դատարանի դալիճից պետք է արդեն գաղութում հայտնվեն եւ հետագայում նրանց պապաների հարցն էլ լուծի։ Եթե դա չի արվելու, ապա այս հեղափոխությունը, որ 10 միլիոն հայերը ուրախանում են, դա հավասար է զրոյի, նույնը նաև արդյունաբերության մեջ, նույնը նաև կոռուպցիան, սա նույնպես կոռուպցիայից ավելի վատ հարց է, ավելի լավ է բժիշկը սխալվի, մարդը մահանա, քան դատավորը, դատախազը, քննիչը սխալվեն եւ մարդուն անմեղ տեղը դատեն։ Կա այսպիսի մի անելու, երկու ընկեր նոր հրացան են առնում, նույն տիպի հրացան եւ գնում են արջ խփելու։ Արջը խփելու ժամանակ նկատում են արջը, երկուսն էլ կրակում են, արջի փոխարեն մարդ է լինում եւ մարդը մահանում է։ Դատարանը, քանի որ չի կարողանում պարզել, թե նրանցից որն է մեղավոր, չի կարող երկուսին բանդնետել եւ չի կարող երկուսին էլ արդարեցնել։ Միակ ճանապարհը դատարանը հիմքեր չունենալով այդ մարդ երկուսին էլ ազատ է արձակել, քանի որ չեն կարողանում գտնել իրական մեղավորին։ Դա եւ լոգիկայի եւ պատվի հարց է, նույնը այստեղ պատվի հարց է։ Եթե նստել են Նիկոլեն, թող պարզեն այս հարցը, սա արդեն պետական հանցագործություն է, իսկ Սամվել Բաբայանին կիսապրատ իգլա գցելը, դա արդեն թող ժողովուրդն է, ըստ Նիկոլի ասացի, երկրի տերը, թող ժողովուրդն էլ ժողովրդավարորեն դատի այս ամենը։ Եվ ժողովուրդը, եթե հրապարակում գոչում էր Նիկոլ վարչապետ, նույն հաջողությամբ 15-16 թվականներից այս կողմ ժողովուրդը եւ այդ հրապարակի հավաքված ժողովուրդը գոռում են ազատություն քաղ բանտարկյալներին։ Եթե ՀԿ-ն եւ Նիկոլը հնազանդվում են այդ օրենքին, որ ժողովուրդը պահանջել է Նիկոլը վարչապետ, ապա ժողովուրդը նաեւ պահանջում է քաղ բանտարկյալների ազատագրում, քանի որ նրանք իրոք քաղ բանտարկյալ են։ Եվ համոզված եմ, որ բոլոր մեր քաղ բանտարկյալները իրոք անհիմն գտնվում են բերդերում։ Այժմ Շանթի հարցը, Գևորգի հարցը, այս քանի օրը նաև Այզմարթու հարցը եւ Ժիրիկի հարցը։ Մոտ օրերս է մարտը բռնվել, դեռ վրան գործ չեն էլ բացել, Սասնա ծռերի գործը պետք է բացեն այս մարտու վրա, եւ Շանթին այս քանի օրը ասել եմ, որ պայմանական դուրս կգաս, այսինքն եթե պայմանական քաղ բանտարկյալը պետք է պայմանական դուրս գա, նույնը հավանականությամբ Նիկոլը կարող են Շանթին նորից փակել իրեն ցանկությամբ։ Սա ինչ է դուրս գալիս, սա դուրս է գալիս, որ ոչ թե սա հեղափոխություն էր, այլ արթորակրվություն էր, եւ 10 միլիոն ժողովրդին որով տալ տանել, թե հեղափոխություն են կանում, որն է սրա հեղափոխությունը։ Նույնը այս բոլոր մարդկանց դատավարությունը պետք է կատարվի շատ խիստ պայմաններում, մեծ դալիճում, որտեղ ժողովրդից մոտարապես 2-3 հազար մարդ կարող են ներկա լինել,
բոլոր դատավորները, որոնք այս գործերին ներկա են եղել, դատախազները, քննիչները, վկաները պետք է ներկա լինեն եւ հենց առանց վերջանալու դատը նույնիսկ եթե 12 ժամ տևի, ապա նույն օրը պետք է անմիջապես ժողովրդը կատարի իր եզրահանգումը, քանի որ ժողովրդն է մեր բոլորիս դատավորը, սա ճիշտ դատավարություններ են, թե չէ, եւ մարդիկ անմիջապես պետք է ազատ արձակվեն։ Իսկ Նիկոլի առաջարկած տարբերակները, դա Սերժի մեղմացրած տարբերակն է, որը հետագայում կարող է նույն տարբերակի վերածվել։ Այժմ վերադառնանք Սասնա ծառերին։ Սասնա ծառերի նպատակը որն էր, Սասնա ծառերից եւ հատկապես Ժիրիկը Սերժ Նարիմանովին դիմել են, որ այդ 800 հեկտարը հետ վերադարձնենք։ Ճիշտ է, Սերժ Նարիմանովը դրան չէր համաձայնվի, քանի որ 800 հեկտարը հետ վերադարձնելուց հետո տղաները, այնտեղ ամենաքիչը 400 մարդ պետք է լիներ, զենքերով հետ կվերադառնային եւ Սերժիկ Նարիմանովին սամասուտ կանեին։ Դրա համար նա հրաժարվեց դրանից։ Եվ տղաները ապացուցեցին, որ ոչ թե մի քանի մետր է, այլ 800 հեկտար, եւ բացի դա Սերժ Նարիմանովը եւ հայկական կողմը տեղյակ է եղել, որ այդ հարցակումը պետք է տեղի ունենա եւ պատրաստ չեն եղել դիտավորյալ։ Նրանք գնացին ՊՊՑ գունդը գրավելու, դա ապացուցելու, որ մենք քաղաքական ճանապարով եկանք, դուք չեկաք, մենք դիմեցինք ծայրագույն ճանապարի, բայց մենք չենք կրակում, նորից դուք կրակեցիք, եւ պարզվել է, որ նաեւ առաջին զոհը ոստիկանների նույնպես վաղաժամկետ արդեն մահացած է եղել, ոչ թե տղաների, Սասնա ծառերի զենքից է մահացած եղել, իսկ այն երկուսը արդեն Նարիմանովը իր բանդայով պետք է պատասխան տա։ Եթե այս մոտ օրերին, վաղը, մյուս օրը, մինչև 2-3 շաբթի, 10-13-14-ը, սա այս դատավարությունները հերթականությամբ տեղի չունենա, ուրեմն 10 միլիոն հայության ուրախությունը դա անտեղի ուրախություն է, վաղը կարող է ցանկացածը հայտնվել նույն տեղում եւ Նարիմանովյան օրենքները, որով շարժվում է Նիկոլ Փաշինյանը, նորից նույն արդյունքը պետք է բերի։ Սա ոչ թե Նիկոլ Փաշինյանին անվստահություն է, ոչ, սա Նիկոլ Փաշինյանին ցույցում է, որ դու ժողովրդի ընտրյալն ես եւ ժողովուրդն է երկրի տերը։ Բացի դա, եթե իրականում մարդկային օրենքներով, ոչ թե Նարիմանովյան ստեղծած օրենքներով, մարդկային եւ պատվի օրենքներով տղաները խախտում են կատարել, ապա նրանք պետք է նստեն։ Իսկ եթե դրդապատճառը նա է, որ նրանք հայրենիքի համար են ոտքի կանգնել, իսկ Նարիմանովը հայրենիք էր վաճառում եւ հայկական զորքը բահերով էր կռվում, ապա այս դեպքում միանգամից նրանք թեկու զոհ է տեղի ունեցել, բայց առաջին զոհն էլ տղաների մեղքով չի տեղի ունեցել, անմիջապես բոլորը պետք է ազատ արձակվեն։ Սա է հարցը։ Սա ոչ թե Սասնա ծռերին կամ Սամվելին կամ Շանթին Ժիրիկին են դատավարություն անում, նոր Նիկոլյան հեղափոխականները, այս սա դուրս է գալիս, որ 10 միլիոն հայերից ասում են, որ այն ժամանակ ինչ եղել է, օրենքները ճիշտ են, ուր այդ օրենքներով մենք պետք է շարժվենք եւ հսկենք, որ խախտում տեղի չունենա։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նույնն է, որ նույն կապկությունը խաղալ, ինչ որ Նարիմանովն էր այդ կապկությունները խաղում։ Ամենից հարմար եւ ամենից ճշգրիտ տարբերակը արդեն աթոռիդ նստեցիր, հարգելի Նիկոլ, ուրեմն լուծիր ես հարցը, անմիջապես բոլոր մեղադրյալները իրենց բոլոր հնարավորություններով և Նարիմանովյան բանդան իրենց բոլոր հնարավորություններով հավաքում են օպերայի դալիճում և լինում է համաժողովրդական 3-5 ազնիվ դատավորներից կազմված դատավարություն, որը ոչ թե պետք է միայն դատի օրինակի համար Սամվել Բաբայանին,
այլև այդ բոլոր դատավորներին, դատախազներին, վկաներին, կեղծուցմունք տվողներին, քննիչներին, որոնք գործ են սարքել, և միանգամից դատանի դալիճից բոլորը պետք է փակվեն, եթե դրան չի գնալու համերաշխության երկիրը, ըստ ասաց Նիկոլի, ապա համոզված եղեք, որ 1-2 ամիս հետո Երանի եք տալու Սերժ Նարիմանովի երրորդ հանրապետությանը, արդեն ոչ թե լինելու է Թավշյա հեղափոխության հաղթանակ 4-րդ հանրապետություն, այլ լինելու է անարխիայի հանրապետություն, իսկ անարխիան դա երկիրը կործանման տանելու ամենավառ տեսակներից մեկն է.